Եվրամիության երկրների մշտական ներկայացուցիչները երեք չեն կարողացել համաձայնության գալ ռուսական նավթի ներկրման ամբարգոյի հարցում։ Նշվում է, որ Ֆրանսիայում մեկնարկած բանակցությունները կշարունակվեն մայիսի 5-ին։ Հակառուսական պատժամիջոցների 6-րդ փաթեթի շրջանակներում Եվրոպան նախատեսում է աստիճանաբար հրաժարվել ռուսական նավթից, սակայն կան բացառություններ։ Հունգարիան և Սլովակիան կշարունակեն Ռուսաստանից նավթ գնել մինչև 2023 թվականի վերջ։ Ռուսական գազից դեռևս չեն կարող հրաժարվել նաև Չեխիան և Բուլղարիան։ Լեհաստանը և Գերմանիան հանդես են գալիս ռուսական հումքի ամբարգոյի օգտին։ Պատժամիջոցների նոր փաթեթով նախատեսված են նաև այլ սահմանափակումներ, որոնցով առաջարկվում է արգելել ռուսաստանի քաղաքացիներին և ընկերություններին անշարժ գույք վաճառել կամ փոխանցել Եվրամիության տարածքում։ Ըստ ամերիկյան հետազոտող ընկերությունների Միացյալ Նահանգների տնտեսությունը վերջին 10 տարվա ընթացքում վատթարագույն վիճակում է։ Հետազոտության համաձայն ամերիկացիների միայն 23%-ը դրական է վերաբերվում երկրի տնտեսությանը։ Քաղաքացիների մեծ մասը կարծում է, որ Միացյալ Նահանգների ներկայիս նախագահ Ջո Բայդենի քաղաքականությունը վնաս է հասցնում երկրի տնտեսությանը, 10 հարցվածներից 8-ը կարծում է, որ իշխանությունները բավարար քայլեր չեն ձեռնարկում կնաճի դեմ պայքարելու համար։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մայիսի 9-ին պլանավորում է այցելել Բեռլին Գերմանիայի դաշնային կանցլեր Օլաֆ Շոլցի հետ բանակցությունների համար։ Այդ մասին այսօր հայտնել է Ելիսեյան պալատը։ Պաշտոնակալությունից հետո առաջին այցը Ֆրանսիայի նախագահը կկատարի Բեռլին, ինչը կրկին ընդգծում է ֆրանս-գերմանական հարաբերությունների կայունությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կոնգրեսին խնդրել է փոփոխություններ կատարել ներգաղթի և քաղաքացիության մասին օրենքում, որպեսի բարձրագույն կրթություն ունեցող ռուսաստանցիների համար դյուրացվի Միացյալ Նահանգներում աշխատանքային վիզա ստանալը։ Փոփոխությունների ընդունման դեպքում գիտության, տեխնոլոգիաների, ճարտարագիտության և մաթեմատիկայի ոլորտում մագիստրոսի կամ դոկտորական աստիճան ունեցող ռուսաստանցիներին օրենքը թույլ կտա դիմել մուտքի արտոնագիր ստանալու համար առանց Միացյալ Նահանգներում գործ Ատույի արկայության։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ ժամանակն է, որ Կիևը և մյուս երկրները ճանաչեն Ուկրաինայում ստեղծված տարածքային իրողությունները։ Նրա խոսքով Մոսկվան պարբերաբար հրավիրել է արևմտյան երկրների ուշադրությունը Ուկրաինայի հարավ-արևելքում ստեղծված իրավիճակին, ռուսալեզու բնակչության իրավունքների ոտնահարմանը։ Նա նաև հայտնել է, որ ռուս-ուկրաինական բանակցությունները շարունակվում են տեսակապի միջոցով։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։